Բարև բոլորին, շիլբրնտները ձեր թե Arts Games-ը, Բրավլեր Arts Games-ը ուժոր են, մենք շարնակում ենք մեր արկածները Բրավլ Թաունում, այո, ուժոր են, ինչպես տեսնում ենք, ես իմ տունը չեմ զարտը, այո, մենք այսօր գտնում ենք ժողովրդան բուլի տան մեջ, իդի թե հարցում եք, խիեմ բուլի տան մեջ, ուրա բուլը, բուլը տունը չի, բուլը գնացել են դե, այդ էքսպերիմենտների ինչ մի խոսքով չգիտեմ, ինֆորմացիա հավաքելու Ֆենիքսի բրանիայի համար, որը շուտով մենք ունենանք Ֆենիքսի բրանիա պոդքասթ մեկ, ու Ժորժան, ես եկել եմ ես տունը քնեմ, որտեղ ինձ բարին իստոնից հանը չպրտեց, որտեղ գլուխս պատրաստ, Ժորժան, վերջանականապես իմ գլուխը պատրաստում, եկեք եկեք այսենց այդ թանկ, ուրեմն այսենց, սիրուն այդ թանկ, եթենք, իմ ջոր Ժորժան, բարեն ինչ-որ աշխատանքներ արեն, այդ ճամփենա փոխե, բանման, եկեք հել հելնենք մուտքը ցույց տամ, պրոստո տեսեք գժվեք Ժորժան, հլ ստենայք ինչ կայֆոտ մուտքա մեր բարլի ապերը սարքի, պրոստո պուշկայություն, միջայլ լոր, հլ եկեք եթենք իմ գլուխը դնեք, սարքի գլուխն անավ այդեմ սարքի, սարքը դի արվոտը լսան, դեմ ուրախանում ճճում բաներ ամ, այդ տշակմա իրա գլուխն անան սարքի, մեն հիմա ասենց առասնայլու, այդ մենք մերսան գլխի մոտո պապա, Տիվոր այստեղնի, այստեղ մտնում, սա բարսուկը քննաճա, բարսուկը զարտնի, ես ինչա գլխին կբ, աշկիս արմատուրը ախրվե գլուխը, լավ շողջան, 3, 2, 1, ժողովուրդ լստենեք, մենք են, ես ենց վիանամ, այս ենց վիանամ, որ ես լավ տենամ, լստենեք, շորջան, արսի կապեր, ինչ կայվ, ոտա ճիշտա ունքերով մի քիչ ջղայն եմ, սենց բայց դեր շորտելը պրոստը նայեք, ես եւ իմ գլուխը կայֆորցի, ու հենա դարսիկի գլուխն եմ տենում, որ մեր կեն, լիքի կենք դարսիկիններին, այն կբոյդ շորջան, պրոստը, մալատետ սարքորներին, մալատետ 1 միլիոն դոլար սարքորներին, ապսոս չունեմ, Չորդ էս բոյ հոգին ասկսող օթերով էթալ չի դեմ մի խոսքավ ինչ-որ կայֆերը այո Ոա բարև շելի ոնց ես շելի ապեր Է շելի քուրիկ այո ապեր սովոր եմ ասեմ Ուրեմն Ո դիտ բան էտ դիտ բո զգացես որ հոգից սկսել է աշխարհով վռալ Ինքի չգույս էտ կայֆերը Մերը լսա մերտեղ ակցիան կլավ Ժողովուրդը լբարսիկի գլուխը նայք, լնայք իր պուշկարություն, լնայք եք հերվիս մինք շոտանք նոյինք, այսյան... Հապիպի, ավել, անատն ես, դրզիչ, նորավոր, առաշնվոր, իմը տեսել ես? Ավրես, չէ, արի, հարկի, արի, իմը տեսել ես, ապե, բոն, պարտոն մերլա, հոգիները ոտը վրմ է Ո, խեսը ջղայն ձեզ։ Այ, ես ջղայն ձեզ եմ, դու ինչ չի գիտես արա հին։ Նայ, նայ, օպա, օպա։ Ի, օրա չի չիկ։ Լավ, ուրեմն Ժորժան, բարին ինֆորտեր մեկ քաղաքում փոփոխություններ արա ու ինքը մեզ խոսքեր տվե որ սարքելու է նոր ռեժիմ։ Համի պրինցիպը մենում է մենակ այդտեղ ուն մտար առանց հարցնում տուն։ Սակին ավելի նա պրինցիպին նորմալ է որ Շելին ասում է բրավլերներ քաղաքապետարան ու դրզեր ջոկիրը ծոսով է բարլին անախտել մի վերքեն վազում ենք բուլի ձենը լսա մի վերքեն ինչ բուլ խի բուլուրը բուլի ձենը լսա բուլ ասում հենց մետա քաղաք բարլի ձենը լսա բուլ բարի բարև բարև այմ որ թե տեսեքի դզեց մալլա դեց բուլա պեր բարև բարև հազար բարին Հայ սայկանք բարի ապեր, հես սայկանք, լավ եմ, դու պատ մի տերամ ինգյա էղեն, դես սարքել ես հետ բրանիան, ոնց է, ինչ կայ վերա, որ բրոնյաս որ մջորդիկի հակնենք, նավսեքի։ Արամ հա բրոնյան նարա բանդը չէ, վենիքսի հետ ես դու։ Հա հապտի որ ինքը արդեն չգիտեմ ի թարքացել ինքը գնացել էր ես իմացել եմ իրանց բրոնիայի գաղտնիկը դուրս ես ասում դզը Ակ լավ արի դե հիմա այթենք բարլի մոտ հետո պատմես սեղ ապես ինքի է թվում որ բարլին ինքն իրան գովում է հասախի այսինքն ինքն իրան գովում օրվա բրավլեր ինքն է ես չգիտեմ իհարկե ինչի այդ կատակով այ վեր բայց այսօր առավոտը տեսա ինձ ված լեոնն է չգիտեմ օ բարլի ապեր օրա ի՞նչ էր օրա օրնիսի չոր դինարո գդրե Որսի բան արեց։ Բրավլերներ դու кайֆի տակի չեմ կա կտրտեմ, դավայ թե խելոք նոցեք։ Այդ կակտուսը մի կերեք։ Բարի։ Միարկեն, միարկեն, լավ, բարլի, պատմի ինչ է աղը, ինչ է աղը, խի աղը։ Ամարտ մի։ Եթե լսարը բո գլուխը կտրեմ, ցե։ Դասը ռեժիմը պատրաստ է։ Յո։ Միարկեն, որտե՞ այ իգե։ Որ հինը ռոզի բաները մա մանշա։ Որ հինի չորը դրզեց։ Կրիստալը նկարած ոնց որ։ Որը հա ինձ էլ այդ ինչ որ մա թն Կրիստալնի գույնը, օյ կնեք։ Դուլսինոյք, բարի դու լրտիս ես, դու ես սարքի, թե ինչ-որ սթրայթերներ ունես։ Սաղոթը դի խաղանք, թե ես ի՞նչ խաղա բաբշ։ Ոսմա ես, մոլը դից, ես ի՞նչ խաղա, հլ բացատրի տենանք բոնսուտա։
Զալա մի անցեք, մի անցեք։ Մի անցեք։ Կայնեքս էլ ասենք։ Բացատրել էս մարդը։ Դե դու՞ս էլ կայնեքս էլ ասենք։ Զախված կրիստալը։ Լսենք, սա լսենք բարձր կապեր։ Հան, երկու թիմա 3 հոգանաց։ Օ, այդ արդեն кайֆա է, ինձ պրինցիպի кайֆա հնչում արդեն։ Եվ ինչ պետք է անենք, զախված կրիստալ, նու ռուսենից հարկմանելով նշանակում է, նու տիպը կրիստալներ գողնալ է, ինչ որ բան։ Եվ ինչ պետք է անենք բարլիապեր, ով 10 կրիստալ հավաքեց եւ 15 վարկան չմեռավ։ Եվ հաղթում է։ Ինքը հաղթում է, այո։ Բա ոնց ենք մնալով իշքան կրիստալ հավաքե։ Մեկ է, այսինքն պետք է հավաքենք 10 լավ փոշ ոնց փոշմանը։ Այս նորմալ արա, զենքով դա։ Դեզ։ Հոբա փոշմանը։ Իրեք ռոպեում, իրեք ռոպեում շատ կրիստալ հավաքեց կրումա։ Դեզ պուշկաություն։ Մեր կան, օ, էսա եւս դեպի հատ նրանք կրիստալները, որ նու պիտի որ էլի։ Ես հեսա թմերը կբաժանեմ։ Օպա, օպա, ես հուսով եմ, ես թմ կլնեմ, դավայ, դավայ։ Դավայ, օվալնելու։ Հան։ Արդ խայից հետո գաս իմ տուն, եղավ, եղավ բուլապեր, եղավ, եղավ։ Հան։ Դուրս եկեք հելա, օպա, հելանք, հելանք, հելանք։ Այդ դու եք գասել եք եկեք հելեք, դենք բարսուկը ու մա ընտրում, դավայ բարսուկ եկեք։ Ինձ էլ ախպերական ես բան եմ։ Դու ինչ ես, դու պլանք ես։ Առաջին թիմ, Արսիկ, Շելլի, Լեոնազավար, օ, մենք ուսան կարմիրներն ենք։ Օպա, ես էս սխմում եմ, Շելլի։ Օջին, նոյս։ Ու Լեոն, Լեոն, արի դու ես սխմի, Լեոն, արի դու ես սխմի, Լեոն։ Լեոն, Լեոն, արի, Լեոն, ստենք մենք, Լեոն կայնի, այս կարմիրին սխմի, այս կարմիրին սխմի, օպա։ Ահան, մյուս թիմը բա ովքեր են, ես չի մացա։ Արա, բոն, արիս թե բարը, սխպի գնոպքին։ Սյո, Ժորյան, թմերը արդեն բաժանված են, կարոնակ դնա կարմիր եւ կապուտ ու, օպա, ես ցարեկիմ զենք զարժատ եմ ամբի։ Օ, 3, 2, 1, սյո, գնացին։ Միակեն, այսենց ենք մի անկապետ արում, Ժորյան, ու նավեց այսեն, հա, օպա, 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 այսինչա, ուրեք, օպա, մինուս դարսի, կապե, օպա, օպա, Քրիստալ, արա, բարլի չես մի աստեղա, Քրիստալ չի գալ, Քրիստալ չի կաթում, մալլատեց բարլի։ Օպա, օպա, լավ, սխմի, սխմի, ապրես։ Ոայ, ես իմ թմակիցին եի խմում ջոգիր, օպա։ Ժողովուրդը բան մի քիչ, բարլի, փախրստուց, օ, բոյ հետ են կրվում, ուրեմն ես Քրիստալ չունեմ։ Օպա, այս առաջին կրիստալ, առաջին կրիստալ, այսով, այսով, դու առաջի կենթանի ես դու չելի, դու ժողովրդ օրին սպանին առատ ես լավ, ո, բանից սպանին, խպիլ մտար մեջ ստպինք, այա գիտեմ, ուրեմն այս, այկ կուլ դաուն կա, այս ենց են կանում ու գնաց պրոստը մեր ավտոմատով մինուս դարսի կապեր, դավայ Ես դու ես Ժորյան պրոստը կդրտում ենք այսենց, այսենց, օպա։ Ես պրոստը մենք ամենաուժեղ թիմն ենք իմ կարծիքով ես ու Շելլին, ինքի չիտերսկի բան արա բարլին, որ մեզ իրար է տատվ է, բայց դե, օա, ուրես բանը, ջինի թուրը եկա ուժեղ է, պարսնում ես գիտեի թուլա, լավ, ուղեք թրով է մենք կարանք կրվենք Ժորյան, մենակ մեր թուրը հավայ չենք առը, ոս բոն ուժեղա պրինցիպի, լավ եկեք այսենց անենք, հետենք մտնենք մեջ ու պրոստը թրով, թրով, դավայց է, դավայց է, ոպա մի այդ լավ կտրտինք այսենց, ոպա մինուս դարսի կապեր թրով, պրիս կյանք չկա, դավայց է, բզեք պայլ մինք ձենքը զարժատ ենք անում, առագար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 ագ Արջի տաների թիմարը։ Մնաս մի ռոպե 5 վարկյան, դզեր։ Ուրեմն այսենց ենք անում, արա գու, այ քարա սխալ կապա մի քիչ։ Լավ ընդ բոին ենք կրակում Ժորջան, ուրից մեր նետը շատ լավն է։ Օպա մինուս բ։ Այդ տենց Ժորջան, 400 կրիստալ ես ունեմ արդեն, Լեոն դու ինչքան ունես, միջոր գլավ ամնաշատը Լեոն ունի, 3, օ, չէ, 3, ես ավելի շատ ունեմ։ Դերտի կապեր հիսմես ես կկարես։ Որը զենք Ժորջան շատ լավն է, լավ մի այն այսենց ենք անում, դավայ, վայ քարա չքաշեց։ Օպա, մի հատիկ փինք բոյիմ, ոխ, ոպա, ուրոր ես ինչ ուժեղ թուր ես բան մոտ, դավայց է, դավայց է, ոպա, այս ենց ենք անում Ժորջան, իսկ բանուտ են մեկ լավ է ուժեղացել է մեր կենը, ոպ, ոյ, քույն սպանին ու հավայք ծիպերիմ, սուպերն է կայլ ես է Պա Ժորջան, մենք նոր ծնվանք, օպ, ա, Լեոն, Լեոնն է ուզում ռեգյուլեյ։ Էն ու՞մ ես խփում դարսի կապեր, դա վայտ այս են ժողովուրդ։ Ապսոս իմ զենքիմ թմակիսի վրա էլ աշխատում, այդ ինչ չլներ։ 10 վարկյան, դավայց, դավայց է պրոստը կդրտում ենք ինչքան կրիստալ կա հավաքում ենք, հուսով եմ Ժորջան, մենք կկրենք։ Օպա, օպա, օպա։ Օպա մինուս բ։ Դավայց, ա, ուրիշ դարսի կապերը կենթանի աշխ։
Всё жогорт хахтанак. Айё, всё, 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 всё. Всё хахтанак. Всё хахтанак. Ай, вар, всё. Մի խփեք իրար, չէ, նայ նայ խփում են իրար։ Всё, մի խփի շելի, մի խփի, всё, քրինք, քրինք։ Հիմի Ժորժան, իվիցենս, օփա։ 22 հատ ունենք այդ կրիստալը։ Որս է 22 հատ։ 22 հատ դուք։ Բոն հավքում էր բա։ Ե։ Հələ տղաներ քսեք, քսեք ձեր սախ բաները։ Ոչ 22 հատ, ոչ կա 22 հատ ունենք, եթե ես մենակ 4 հատ ունեմ։ 9, 9 հակեն։ Մենք 9։ Շելի դու եք ցիր։ Մենք ունենք 9 հատ, դուք քանի հատ ունեք։ Ձեզ հատ ենք չենք ցել։ Կողա չունեն։ Շելին բաբշե չունի դզեր, ես չունեմ։ Դու ի՞նչ ունես, հա, նու բաշաբներ։ Գիտե՞ք քիչ բոտնա միշկան ունես, բո։ Էլի քո։ Ես։ Հայ, հայ։ Պրոստե իզի հախտենակ Ժորժան։ Ելպ մնաս մեծ ավել լավ գնամ, բար, բար, բար։ Դե բան, բարլիա բեր մենք ինչ որ բան ստանալու ենք, գոնե։ Դավե բարլիա բեր, դավե բարլիա բեր։ Օ՜, դու բիգ բոքս, դե ճիշտ է ասեն նակրդա մասին, բայց Ժորժան ստացանք բիգ բոքս, եկեք տանք տունը բացենք։ Ահա բուլ, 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 բուլ։ Արի, արի, այտենք, արի, թենք մատին բիգ բոքսը բացենք, հապե դու իմ գլուխը արսակ չես տեսես, այմ գլուխը տենաս պրոստա զարմանաս, այո։ Ժորժան, իմ կարծիքով քաղաքը դարել ավելի սիրուն, սես թոզո բոնրա հելը, դուք էլ կոմենտում գրեք, ինչ եք կարծում քաղաքը դարել ավելի սիրուն, թե չէ։ Նայ, նայ, բուլը պրոստա տունը, ինչ իշ կայֆերի մեջ այս բանը ես չեմ ճգում, բուլ հելը գնահատի, դա բայ ուրը բատ են, մես իշ կայֆը տուն ունեմ ես պրոստա, դարել ավ Darc-ի կապեր ուրեմն ինձ օրը լավ, չի դեմ եմի գնաց լատուն, ինքն է պիտի գար մեր հետ։ Ուրեմն մենք բայց դե լավ, նավ բուլարի դավ։ Իմի ջարա Ժորժան, ես էլ կոմենտները կարդացի ու հասկացա որ իմ գոլդ կոյնն է, всё դիքին դե կուխնիայից Պոլինա, այո, որի մասին ես լրիվ բայց քես չղայն։ Նու որտե՞ղ ես չղայնը։ Դու չգիտեր ո՞ր ես չղայնը։ Լավ, արի իմ հետ իմ բիգ բոքսը բացենք, ուրեմն։ Օպա շորտի, դավ այդ ծի։ Այո, այո, հազիվ գեմ բուծ Ժորժան, հազիվ գեմից բացինք է, բացինք եք դրսետ Ժորժան, բուլ, բուլ, ասա բուլ, որ ես պրստը ուշկան, այո, այդ պետե կո թուր էլ այն հավակ հեպից, նու, չտա կորներ զենքրան ուժող, բայց ես էլ նային զենք ունեմ, նայ, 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 Օ՜, ես եկա։ Ահա, ես եկա, մարա, եկա չեկալը տուրմիկա։ Так, спасак դուր փագեմ։ Ավելի լավն եմ ցարքելու դուր։ Օ՜, ճիշտ է, Ֆենիքսի թուր կա, չէ՞, ինչ որ դառն եմ լսել։ Ուրեմն, բուլապեր, բուլապեր։ Ուրեմն ոնց են ցարքում Ֆենիքսի դառն, դավայ պատմ, պատմ։ Ո՞ս թե գոլդ քոյն չկա, ավելի վիվի ես մի ամիջ ջարդի մեկ գնենք։ Պետքա գնակ դժող։ Ու դժողքի համար ինչ է պետք, Ժորժան, մենք գիտենք ինչ է պետք, օբսիդիան ունենք, բայց չենք ասում իրեն, որ ցանկանանք գալ լինի, այո։ Օբսիդիան ա պետք։ Օ՜, որդուց ենք ճարելու օբսիդիան, հետաքրքիր է, իրականում մենք ունենք ես ու Դարսի կապերը գնացե։ Այո, բայց մի հատ պակասմա։ Չէ, մոռացա բանը, բանտը քանդինք բերինք։ Ահա, ճիշտ է, ունենք, կարո ճիշտ է։ Դա էս այդամ առանց արակ տնից մեմ իմիջալոց։ Դուք ոչ մեկ չգիտեք, Ժորժանը դեռ չգիտի։ Ես կայ ֆուտբոլ եմ սարքի, իմ տանտակն ու բոյն եմ խնդրել որ սարքի լա, так что եկեք։ Ես եկեք։ Եկեք։ Ու ես պատմում եմ դա։ Այ որ նորմալ մտածում եք։ Իրականում Ժորժան, դուք էի չգիտեք։ Դե սաղ թռնում են, արա, դե բարլի ես ինչ կայֆի տակ դուք։ Արա բարլին ճիշտ ասել էր, այսօր հատուկ բրավլերներին պատրաստելու է թռիչքի։ Ահա, ես ասում եմ ինչ կայֆերի մեջ են։ Լավ, դες բոնո ինքը։ Դա հա դե բոնը ընդ էին գախնի գործակա լեյվյան, թե սկայֆեր պետքա, մենց հերս ուր տարայ բոլ, ավիտ։ Ահա չէ, հա չէ։ Ուրեմը նայ բերսի կապեր, իշնում ենք ստետ ավետի տայցի, նայ կետի տի, այ եկ կեկ կեկ։ Ուստե պրոստը չորջան նայք ինչ տեսարանաբացվում։ Օպա, ես սարքել եմ ինչ ջորջան մեզ կայֆոտ մեր սիրուն պատվալ։ Որդե ինչքանով ասա արքե բոն։ 500 գոլդ քոյն։ Ոյ ես էլ եմ ասում։ Ну, в принципе, կարս վեկաս։ Նայք, հիմա այդ մենք վեկալ ենք մեր օբսիդիանը դու գրենք է պորտալը սարքին։ Բայց ի՞նչ ես անելու։ Բուլ հուսով կամա զարգալկա կա։ Պորտալ, պորտալ բան։ Հա, կա, չէ՞, կա։ Չէ, չկա։ Դրզեց, դա գնա ճարի եմ, մարդը ասում է չէ, չկա։ Ահա, ու դու։ Իմոտ կա։ Ծխում ես շակ։ Ու այս օբսիդիանն է սա, այո։ Բարլին է, տվա իրար գնաս լին կակտուս ծխենք։ Կակտուս թե բամբուկ։ Է, բամբուկ եմ ասում։ Լավ, ուրեմն մեր պորտալը կլինի հենց այստե, ուրեմն Նայք ոնց են կանում, վեկալում ենք մեր այսի, օպա, այսի մեջտեղն է, օպա, դրես մեջտեղ չկա, հա, ոնց ես կարում, այսքան մեջտեղ կա, բայց, էյ, այդի վատա, այդի վատա, ուրեմն լավ, եկեք սեն ծանենք, ապա, դպա, դպա, Եյու, այսինքն թե մի քիչ զուգորդ լինի, լավ, ոչինչ Ժորժան, մեկ, երկու, իրեք, իմ հիշերով այսինքն չէ, բանաբեր,
Աչ, մի հատ չհերիք հետ, մի հատ ես գիտեմ ինչ անենք, կեք այսենց, որ սջա, չէ, մի հատ կանտես չի լնի, անա վսետիքի բիրիք ենք դարսի կապերտի կոմոտերներ են մի հատիքը, որ դուք հանդել էիր, կղատ եմ բացում ենք ու պաննայք ստե գոլդքոյններ ու այստե մի կշե գոլդքոյններ տեսակ այստե մինք չստե ունենք ընդհանուր ընդա եկա ունենք այո ոպա իմ ճաշ բոյ փողրը չեմ տվե եկեք հենց հիմա այթանք տանք ես կանը պտի որ էրիքի ես ռոշը Ó, hej, sa všetko, eskána tank Herika idem hastať. Lav gorta ara Marta, eskána idem Herika. Bo, aper, husom tu kot unes. Bo, lekajne, bo. Opa, aj sen. Opa, aj sa kapam boj, ne, to vša, lekajne, bo. Rúben, merci, ko až chvatanka šat ins durekav, takže, ari, mek, erku, irek, čors, hing, vec, jod, ut, inne, tasla, vec, ar karsum gort, kujna, kefti Heriki, všetko. Ehen. Eskána tajun, to sa, tarav. Ով տարավ, ում տարավ Սակի ես էի տարը Սյո, լավ դե պախեք դուք մենք ստել ուշ գյորձուվ ենք Այմ արդ ես պալի տելնում Սյո, գալիս ենք ստել Ապե, բայց իմը չկար գիտես, չէ պան Նինչ Ապսիտըն Բա, որ դուց ես բերե Գիտեմ, պրոստա սխպը մեր կատ մորած է առաս բրոնյայ է Լավ, լավ, էս մատը մնաց կարող է պետ Ձաժի գալքով Ահհհհ Ոպեք հաշում անել Ուրա, դու մերկ է, մերկ է, դու էլ ունեց, բասպես չունեմ ձաժի գալքայի մարդավայ մերը Ահհհհ Ահհ, ինչ պանիս ենք կատակ է հա Մոտիս ռուդանարով սարգեցի վարելիք Այմ արդ դուխի ես մարդում ծեցում, հենա, դուխի ես մարդում ծեցում, վայ, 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 կնեք, լավ ժողը վրդ, ուրեմ են, հուրսով եմ ձաս դուրեկավ էր սերյան, մենք ամպայման հաջոր սերյան կետանք, ստե, բես կայն, որ ես դարսի կապրին խոսք եմ տվ